ձեզ հետ խոսան սանան է Faber-Lic online-ից։ Հիմա ես ձեզ ուզում եմ ցույց տամ, թե ինչպես կարող եք օգտվել մեր ռասպրադաժայից, այս իտալական տուշը տոնային կրեմը եկեք վերցնենք, բույնն ընտրենք, սմոքը վերցնենք, ու տանք պերիտիվ կարզինը, տանք ռեդակտիրված, և նայեք, պետք է տանք պրադոլջից աֆարմլենի զակազը, ահա, նայեք, սա իմ գնումների դիմաց բոնուսներն են, սա մեր 80% սպառավաճառքն է, հիմա որ սեղմենք ատկրից, աստատկի սլատկի, դո 80% սկիտկի, տալիս ենք վիբրոց, ինքը մեծ հսկայական ծուցակ է, տեսեք, տեսականին եստեղ կոդերով է նշվում, դուք պետք է կոդերով նայեք, տեսնեք ձեզ որն է անրաժեշտ, ասենք դեմքի կրեմա և ինչ արժի կատալոգում, նայեք, պրատեինը վիեկակ տելի, կանցենտրատը, պիշչիվոյ դաբավքի, տեսեք, եստեղեց արդեն սկսումա դեմքի կրեմները տանալնի, սա սպրեյնը, լիածելսոնցը զաշիտնի, մի խոսքով կարող եք տեսնել, տեսեք ես վիլերը ինքը, նու իմը 26% զեղջը, գները չնայեք, ինձ մոտ էժանը ավելի, քան թե ձեր մոտ, որտև ձեր մոտ պետք է լինի 20% զեղջ, ես 50 անձնական բալ եմ անում, դրա համար էլ ինձ մոտ, ահա, տեսեք, բլեսկի դլյագուբ, լիքը, լիքը տեսականի կա եսպես, թարթեք, նայեք, կարող եք ձեր անրաժեշտ ապրանքը եստեղ տեսնել, ահա, հակուստեղ են կա բավականին, բավականին մաչելի, բլատոք, տեսեք ինչ, եկեք պլուս անենք, տեսնեք սա ինչա, Եվ որ պլուս եք անում, հետո տալիս եք վիբրեց, նայեք ինչքան երկար ծուցակա, ահան, տալիս եք վիբրեց, հետո պետք է տանք պրիմինի ծիզմինենի, որպեսի մտնի զամբյուղի մեջ, ու մենքը տեսնենք ինչ վերցրինք, պրիմինի ծիզմինենի է կամ կիրարել պրոմոն, ահան, տեսեք նոր կատալոգը կա, աղջիկներ ջան, չեսա կուպոններն է, այս պլատոկ ակուատիկ, տեսեք ինչ հետաքրքիր է, այս է, հետաքրքիր էր չէ, Եվ կա նաև մեր նոր կատալոգը, շտապեք կատարել գնումներ, շնորհակալություն։